Մենք մայրերս այստեղ ենք հավաքվել, որ քեզ դուրս կանչենք, Նիկոլ Փաշինյան, Աննա Հակոբյան, դուրս եկեք։ Ինչ ունեք վախենալու մեր ծնողներից։ Ընդամենը քոտեմ կանգնած են մայրեր, այն մայրերը, ու որդիներին դուրս զոհասեղանում ես տարում։ Դուրս արյու մեզ պատասխան, մեր աչքերի մեջ նայելու հասկան։ Ինչու մեզ զրկեցիք մեր բալեկին զրկելուց։ Ինչու զրկեցիր այդ կանանց իրենց թիկունքներից, ձեռքերին իրենց թիկունքներից, ինչու զրկեցիք։ Դու սարի պատասխան, դու մի գուցե դու ունես այս պատասխան, որ կարող է և չգիտեմ ես կհասկանամ, թե չէ։ Ինչու իմ տղան ընտանձս, թե գիտեր հայրենիքին ու իմ տալու։ Եվ այսօր ինքը իր որդին անհասկանալու փունկ է ծխում իր որ իր օր գերեզմանին։ Ինչու, թե դու սարի, եթե դու վախկոտ չես, եթե դու դուխով ես, դու սարի, չէ որ դու դուխով ես եկել, քոճակատին գրած դուխով ես եկել դու, եթե իրոք դուխով ես, դու սարի մեզ պատասխանի, դու քեզ չեն սպանելու, չնայած բոլորն են երազում քեզ սպանեն, դու սարի ու պատասխան դու, իսկ դու Աննա, դու մայր ես, դե դու սարի իմ ցավը կիսի, դու սարի ասա ինչ ես անելու, ոնց ես ես չսգամ, որ դու ասում ես մի սգա, մի սգացեք, ապրեցեք, ասում եք ձեր տղաների համար չեք ապրում, ձեր համար չեք ապրում, ձեր մնացած երեխաների համար չեք ապրում, հայրենիքի համար ապրեք, իսկ դու չգիտես, որ հայրենիքը սկսվում ընտանիքից, իմ երեխաներից, եթե ես չունենամ ոչ մի բան, ակասես ես փողը, էլ ինչի սապետ, իսկ հիմա մի հատ հարց, եթե դու իմ երեխային կամ իմ մեր բալեկին, ես էլ քանը իմն եմ համարում, եթե իմ բալեկին դու տարել ես, ապա հողս ինչ ես նվիրել, ինչ ես տվել թուրքին, այն հողը, որի ամեն մի միլիմետրում, մեր երեխեքի արյունն է, իսկ եթե իմ երեխեքին տանելու է, եթե հողը նվիրելու է, ապա մեր երեխեքին ինչի ես տարել, հասկանում եմ, եթե պատերազմ ավարտվեր հաղթանակով, ես էստեղ չէի լինի, ես հաստատ էստեղ չէի լինի, կասեի իմ երեխեն գնացել, ես գիտեմ ինչի համար գնացել, իսկ այսօր ես չգիտեմ, այնքան ինչուներ ունենք, այ մեր մայրերը էստեղ կա, բոլորն էլ նույն բանն են ուզում քեզանից իմանան, դուրս արի ու պատասխան դու, ես կարծում եմ դու հիմա պիտի արդեն էստեղ լինեին, այս ծնողները քեզ ինչ պիտի անեն, հուսով եմ դու նայում ես, ես եթե մի հոգի էլ մնամ, ես մեկ եմ, քեզ դավաճան եմ համարելու, հայրենիքի է դավաճան եմ համարելու,